Ինչպես է լուծվելու Արմավ վեաս Վարդնոց օդանավակայան հակամարտությունը։ Ըստ ազգային ժողովի մեծամասնության հայաստանցիները կարող են ապրել 35,000 դրամ նվազագույն աշխատավարձով։ Ազգային ժողովի հանրապետական պատգամավոր Սուքիա Սավետիսյանը այսօր մեկնաբանելով 2500 դրամով նվազագույն աշխատավարձը բարձրացնելու որոշումը եւ դրա հետ կապված հայ ազգային կոնգրեսի քննադատությունը արձագանքել է։ Եթե հաճը կարող էր անել ողին ժամանակ 5000 դրամով ուսուցիչ չփայել, ողին ժամանակ 15000 դրամով ուսուցիչ չփայել։ Պետական գույքի կառավարման կոմիտեի նախագահ Արման Սահակյանն այսօր ներկայացրեց իր կառույցի 9 ամիսների հաշվետվությունը։ Պատասխանելով լրագրողների հարցին, նա չհեկեց այն տեղեկատվությունը, որ ԱԳՆ-ից հետո առաջիկայում կարող են վաճառվել նաև պետական այլ շենքեր։ Եթե դա առաջարկ լինի, նաև կքննարկվի։ Պահնորդները, այն մարդիկ, որոնց պարտականությունն է հսկել տարածքները, այսօր իրենց դրգողությունն են հայտնել հունվարին ուժի մեջ մտնող նոր օրենքից, որի համաձայն թիկնապահներն ու պահանորդները պետք է 6 ամիս վերապատրաստեն, որից հետո միայն արտոնագիր ստանան։ Պահանորդները գտնում են, որ իրենց 1 ամիս վերապատրաստությունը հերիք է։ Եթե մենք չկարողացանք օրենքի դաշտում աշխատել, ինչո՞ւ են զբաղվել այդ մարդիկ։ Հերթական արտագաղթի մի հատ ալիք, հերթական չգիտեմ, այդ մարդիկ ի վերջո իրենց ընտանիքին ինչո՞ւ պետք է կերակրեն։ Սննդամը Թերքի անվտանգության ծառայության ներկայացիչ Հովանես Մկրտչյանը այսօր լրագրողներին հայտնեց, որ հոկտեմբերի 15-ին կենթանիների կրկնակի պատվաստումից հետո շուրջօրյա վերահսկողություն է հաստատվել ծովակից դուրս եկող բոլոր ճանապարհների վրա։ Որպեսզի բացառվի տվյալ համայնքից որևիցե կենթանու կամ մսեղիկի կամ կենթանական ծագման հոնքի տեղափոխումը այլ համայնք կամ Երևան քաղաք։ Այսօր բացվել է Armenia Russia Expo ցուցահանդեսը, որում ցուցադրվել են տարբեր ոլորտների արտադրական նմուշներ։ Ցուցահանդեսին ներկա էին Հովիկ Աբրահամյանը եւ Գագիկ Ծառուկյանը։ Тоже наш народ привели на этом выставке это даёт возможность нашему народу общаться, дружить, включить договора через торговлю оборотами, торговлю оборотами. Այսօր Միկա կանանց շախմատի թիմը հանդիպել է լրագրողների հետ եւ պատմել վերջին հաջողության Եվրոպայի փոխ-չեմպիոն դառնալու մասին։ Գրոսմայստեր Էլինա Դանիելյանը կատակով այսպիսի բացատրություն տվեց արծաթե մեդալներին։ Ունենք ոսկի 3 հատ բրոնզ արծաթ չունենք։ Դրա հետևից գնում ենք։ Հայաստանում Միացյալ Նահանգների դեսպան Ջոն Հայֆերնը զանգահարել է վարչապետ Տիգրան Սարգսյանին եւ շնորհավորել է նրան Doing Business ցուցանիշով իր դիրքերը բարելավելու համար, նշելով, որ Հայաստանը առաջընթաց է արձանագրել 18 կետով։ Դեսպանը բարձր է գնահատել մեր կառավարության ջանքերը։ Օրվա լրահոսը։ Ընդհանրապես 12 հատ, այսքանով բարելավելու է սովորական քաղաքացու կյանքը 2013 թվականին։ Այս օրինագծով դուք նորից եւ նորից ասում եք, որ այո, մենք մարդ արտահանող երկիր ենք դարձել։ Չի կարող այդպես լինել, որ մարդը Հայաստանի Հանրապետության քաղաքացի լինելով ստանա ուղակի ստրուկին հասանելի միջոցներ, որ ուղակի սովից չմահանա, անընդհատ լինի քաղցած։ Նվազագույն ամսական աշխատավարձի մասին օրենքում փոփոխություններ կատարելու մասին կառավարության ներկայացրած նախագիծը այսօր ազգային ժողովում բուրըն քննարկման առիթ դարձավ։ Ըստ նախագծի նվազագույն աշխատավարձը 2013 թվականին ավելանալու է 2500 դրամով։ Ցավում եմ, որ մեր իշխանության եւ կառավարության քաղաքական կամքը գնահատվում է այս նախագծով ընդամենը 2500 դրամ։ Արձիվիկ Մինասյանը կոչարեց խորհրդարանական մեծամասնությանը Հայաստանի Հանրապետական Կուսակցությանը գոնե մեկ անգամ ականջալուր լինել ընդդիմությանն ու հետ կանգնել այս արատավոր նախագծից։ Հայաստանի Հանրապետական Կուսակցության խմբակցության ղեկավար Գալուս Սահակյանը հիշեցրեց նույն հարցի վերաբերյալ ժամանակին որոշ նախկին ընդդիմադիրների պահվածքը։ Անկախ Հայաստանի առաջին 2-3 տարիներից հետո նույն ելույթներն էին տեղի ունենում, ցանկությունն ու խոսքը այլ է, հիմնական պատասխանատվությունը աշխատանքը այլ է։ Անկախ իշխանությունների բացատրություններից Հայազգային կոնգրեսի պատգամավոր Լյուդմիլա Սարգսյանը 35,000 դրամը համարում է ոչ թե նվազագույն աշխատավարձ, այլ Հայաստանի Հանրապետության քաղաքացու շահագործում։ Ինձ համար անընդունելի եւ նվաստացուցիչ է այսպիսի օրինագծի քննարկումը։ Դա պետք է նվաստացուցիչ լիներ նաեւ Հայաստանի կառավարության համար, բայց նրանք կարծես այլ խնդիր են լուծում, արխիվում ընտրություններ են։ Այնպես որ արտագաղթի տեմպերը պետք է հնարավորինս ավելացնել։ Որքան պետք է լինի նվազագույն աշխատավարձը Հայաստանում։ Ամեկ պլյուս հարցումները ածկացրել Երևանի փողոցներում։ Գոնե 100,000։ 70,000։ Ինքան որ հերիք էլի։ 100,000։ 120,000 մինիմում։ Դե մոտավորապես մի 120։ Մի 300։ Միջինը երևի ամիսը 100,000, ինձ թվում է։ Նվազագույնը
Օրինակ մեր ընտանիքի համար ես գտնում եմ մի 200 000 պետքա։ Գոնե մի 200 000-ից ոչ 300 000։ 100 000։ Որպեսզի մարդիկ նորմալ ապրեն, գոնե թիվ ասեմ։ Գոնե մի 120 000 պիտի կազմի։ Թեկուզ դա էլ է քիչ։ Խորհրդային տարիների հետ համեմատ այսօր Հայաստանի մթնոլորտն այնքան էլ աղտոտված չէ, վստահեցնում է Հայ Էկոնոմ Մոնիտորինգ կենտրոնի փոխտնօրեն Սեյրան Մինասյանը։ Այսօր մենք լուրջ ռիսկային գործոններ այդպես չունենք։ Պարոն Մինասյանի խոսքերով հիմնական խնդիրները փոշու, տրանսպորտային միջոցների, անհատական ջեռուցման համակարգերի եւ այլ մարդկային գործոնների հետ է կապված, հատկապես Երևանում։ Օզոնն է որոշակիորեն խնդիր, որը էլի բնական պայմանների հետ է կապված եւ ունենք մի փոքր խնդիր ազոտի օքսիդների հետ, հատկապես ծմրանն է բարձր ազոտի օքսիդ։ Բնապահպան Կարինե Դանելյանը կիսում է պարոն Մինասյանի այն տեսակետը, թե Երևանում մթնոլորտի աղտոտման պատճառների առյուծի բաժինը տրանսպորտային միջոցներինն է, սակայն կան նաև այլ պատճառներ։ Այն տարածքները, որոնք կանաչի ձրկվել են եւ մատակարարում են քաղաքը փոշով կեղտով։ Այսօր Հայաստանում տրանսպորտային միջոցների ընդհանուր թիվը չի հրապարակվում, համարվում է պետական գաղտնիք։ Ըստ Տիկին Դանելյանի, մայրաքաղաքի օթային ավազանն ավելի խոցելի է դարձել Երևանին շրջապատող բլուրների անտառածածկ հատվածների վերացումից հետո։ Այսօր դրանք հենց փոշի եւ կեղտ են մատակարարում քաղաքին։ Ես հետաքրքրվեցի, արդյոք կարող ենք մենք կանաչապատել, վերցրել ենք տվյալները եւ պարզվում է, որ զգալի մասը այդ տարածքի սեփականաշնորված է։ Բացի դրանից, այն խտացումը կենտրոնի քաղաքաշինական, որ իրականացվեց վերջին տարիներին, ակնհայտորեն խանգարում է օթային ավազանի ինքնամաքրմանը։ Դուք ասում եք, որ սարթակում եք ձյան վրա, մեր բախտն ուրիշ էր օրը ցերեկով, մենք սարթակում ենք մեր արյան վրա։ Բանաստեղծ Արտեմ Հարությունյանի այս տողերը ծնվել են անկուն գիշերներում։ Բանաստեղծի քունը խաթարել է իր բնակարանի անմիջապես ներքևի հարկում գործող Օմեգա ակումբը։ 15 տարի է մենք մաքարում ենք այս հիմնարկը հանենք, ուրեմն տեսեք, ինչ հզոր ոսկու քսակներ են, որ պետության եւ կառավարության ձեռքը բռնում, ասում է, չես կարող ինձ հանել այստեղից։ Արտեմ Հարությունյանը իր հարևանների հետ դիմել է բոլոր պատկան մարմիններին, վարչական շրջանի ղեկավարությունից մինչև երկրի առաջին դեմքը։ Պարոն Սերժ Սարգսյան, ձեր տանտակը թմբուկներ խփեն ու ռուսկաներ սկսեն պարել, դուք թույլ կտաք, չէ։ Ձեր բակալ էլ կտաք տերերին։ Բնակիչները նույնիսկ դատարան են դիմել, որի վճռի համաձայն Օմեգայի տերերը ստիպված են եղել Պորտուգալիայից զայնամեկուսիչներ բերել, որը արդյունք չի տվել։ Չէ, չի փակվում։ Դմպդմ, սա Բաղդադ է այս հատակները, եւ արձագանքը արձագանքվում է կրկնակի։ Արտեմ Հարությունյան եւ իր հարևանների բողոքները ստուգելու համար վարչական շրջանի ներկայացուցիչները անգամ հատուկ սարքավորումներով ձայնագրել են աղմուկը։ Եկան ձայնագրեցին աղմուկը, ահա բեկվեցին, ասացին անհնար է, 20-30 դեցիբալի աղմուկ էր։ Ներքևն էլ դաշնակահար ապրում, նա ամբողջ օրը ականջները փակած է 11-ից հետո։ Քաղաքապետարանի լրատվական ծառայությունից ի պատասխան Տերյան 59 շենքի բնակիչների բողոքի հայտնեցին, թե արդեն երկար տարիներ գործում է Օմեգա ակումբը, ամեն ինչ օրենքի սահմաններում է, իսկ բնակիչները իրենց բողոքը կարող են հայտնել առողջապահության նախարարությանը, որպեսզի վերջինները աղմուկի նոր չափումներ անեն։ Արմավի անկերության տոմսերը գնաց ուղևորները վերջին երկու շաբաթների ընթացքում հայտնվել են անելանելի վիճակում։ Ոչ Զվարթնոց օդանավակայանում եւ ոչ էլ Արմավի անկերությունում այս ուղևորներին որևէ մեկը հստակ պատասխան չի տալիս։ Ոչ մի պետական մարմին չի ասում, թե այս վիճակը որքան կարող է տևել եւ ինչպես կարող է խնդիրը հանգուցալուծվել։ Օրվա գլխավոր թեման։ Զվարթնոց օդանավակայանը դարձյալ արգելել է Արմավի ինքնաթիռներին օդ բարձրանալ։ Պատճառը, ինչպես նախկինում ասել են, դրանք թերի վճարումներն են։ Ըստ Գևորգ Աբրահամյանի, Արմավյանը 900 000 դոլարով գերազանցել է պայմանագրով թույլատրելի պարտքի սահմանները։ 2 360 000-ի փոխարեն Զվարթնոցին պարտք է 3 260 000 դոլար։ Արդեն 10 օր այս իրավիճակն է։ Ես ԿԳԲ-ի աշխատող եմ։ Այս կինը օդանավակայանում է տեղեկացել, որ չի թռչելու Մոսկվայում, պիտի հաշվետու լինի, թե ինչով էր զբաղված Երևանում, եթե այսօր տեղ չհասնի, կառաջանան խնդիրներ։ Ես այսօր անպայման պիտի թռնեմ Մոսկվա, եթե ոչ, եկուց ինձ պիտի սպրավկա տան, որ տանեմ ես իմ աշխատանքի տեղը։ Զվարթնոց օդանավակայանի մեկնման սրահի մոնիտորները Արմավիայի ուղևորներին խորհուրդ են տալիս դիմել ԱՕՈ, այսինքն ավիաուղիներին։ Դիմողները դիմում են, բայց պատասխանող չկա։ Չգիտեմ ինչ անեմ, ասում են սպասեք, դեռ մենք կասենք ձեզ։
Ավելին չեն ասել ոչ միայն այս ամերիկահային, նաև այս կնոջը, նա երկու օր առաջ է Արմավիայից տոմս գնել Մոսկվա թռչելու համար, այսինքն երբ դեռ նախորդ չվերթները չէին սպասարկվում։ Գիտեր, որ խնդիրներ կան Արմավիայի հետ, բայց Արմավիայում չգիտեին, որ էլի կլինեն։ Մեզ ավիակասայում դաժե ասեցին, որ կարանք մտնենք ինտերնետ, կարդանք YouTube-ով, ամեն ինչով, Facebook-ով, կա ինքը, որ արդեն բոլորը կարգավորվել է։ Բոլոր այս մարդկանց համար օդում միայն անորոշություն է, երբ կհեռանան Հայաստանից, չգիտեմ։ Իրավիճակը ամբողջությամբ կախված է ավիաընկերության դիրքորոշումից, թե որքանով Արմավիան կկատարի պայմանագրով իր ստանձնած պարտավորությունները։ Օդանավակայանում Արմավիայի գրասենյակը հրաժարվեց որևէ պարզաբանում ներկայացնել, ավիաընկերության կենտրոնական գրասենյակը նույնպես հրաժարվեց ասել, թե ինչու չեն կատարվում վճարումները Զվարթնոց օդանավակայանին։ Պաշտոնական պատասխանը Միքայել Բաղդասարովը զայրացել է տարբեր լրատվամիջոցներում խնդրի մասին արված մեկնաբանություններից։ Մի կողմից, եթե վաճառողն ու գնորդը գին են պայմանավորվում, ապա գնորդը պայմանագիրը գործելու ընթացքում չպիտի բողոքի, որ այդ գինը բարձր է։ Մյուս կողմից վաճառողը չպիտի կորցնի իր խիղճը և օգտվելով իր մենաշնորային դիրքից չպիտի նշանակի անտրամաբանական գին։ Բայց բոլոր այդ նրբությունները ուղևորներին, որոնք մնացել են Զվարթնոց օդանավակայան, բացարձակապես չեն հետաքրում։ Նրանց հետաքրում է, թե ով է վերջ տալու իրենց տարապանքներին։ Ոչ Արմավիան, ոչ էլ Զվարթնոց օդանավակայանը դա չեն պատրաստում անել։ Չի պատրաստում անել հավանաբար նաև մեր պետությունը։ Օրվա գլխավոր թեման կամփոփենք մեր հյուրի հետ։ ԱՄԵԿ+ի հյուրասրահում է հանրային խորհրդի ավիացիայի ենթահանձնաժողովի փոխնախագահ Իզաբելա Մուրադյանը։ Տիկին Մուրադյան, պետք է արդյոք Հայաստանին ազգային փոխադրող, այսինքն մի ավիաընկերություն, որը ունի հատուկ արտոնություններ և հատուկ պարտավորություններ։ Ինձ թվում է միանշանակ այո, որովհետև դա քաղաքական և գեոստրատեգիական նշանակություն ունեն հարց է, ես բազմիցս նշել եմ մեր հավաքներին և Սիրիայի օրինակը դա փայլուն օրինակ է, տեսեք, բացի ազգային փոխադրողից ոչ մեկ էլ չի թռչում, ոչ այդ երկրից, ոչ էլ այդ երկիր։ Իդեպ նշեմ հետաքրքիր փաստ, որ երբ որ Արմավյան իրականացնում էր իր չվերթները դեպի Սիրիա, օտար երկրաօդաչուները հրաժարվեցին ընդհանրապես թռչելուց, և փաստորեն, եթե չլինել ազգային փոխադրող, մենք էլ չէինք ունենա որևիցե կապ մեր հայրենակիցների հետ Սիրիայում, բացի սիրիական ավիաուղիներից, բացի Սիրիայի ազգային փոխադրողից։ Երկու տնտեսվարող սուբյեկտ վիճում են իրար հետ, չեն պայմանավորում սակագների մասին, մեկը մյուսին պարտքն է, ասում է, միչև չկատարես, ես քո ինքնաթիռները չեմ թռցնի։ Այստեղ պետությունը ինչ դեր ունի, ինչպես կարող է խառնվել այստեղ պետությունը։ Գիտեք, մենք ունենք հատուկ մարմին, դա ավիացիայի վարչությունն է, և հանրային խորհուրդը օրինակ այդպիսի հիմա ևս մարմին է, որ կարող է նպաստել այդ պրոբլեմի լուծմանը։ Մենք պլանավորում ենք ամսի 29-ին հոկտեմբերի քննարկումներ այդ հարցով, և վստահ եմ, որ այդ կոնֆլիկտը ոչ մի ձևի չպետք է անդրադառնա մեր քաղաքացիների վրա, չպետք է ոտնահարի նրանց շահերը, իսկ այսօր մենք դա ապրիլից սկսած տեսնում էինք ամեն օր, երբ որ օդանավակայանը փակում էր, Արմավիայի թռիչքը ուշանում էր, դա դոմինոյի էֆեկտ էր բերում իրա հետ, ուշանում էին և հետադարձ թռիչքը, և այլ բոլոր թռիչքները այդ օրվա, իսկ դա ընդհանուր առմամբ նորմալ վիճակ չի, և ըստ մեզ դա շատ ավելի շուտ պետք է այդ հարցին պետությունը անդրադառնար։ Զվարթնոց օդանավակայանը ըստ էության մենաշնոր ունի, որովհետև երկրորդ կամ երրորդ Զվարթնոց օդանավակայանը Հայաստանում գոյություն չունի, և մենաշնոր ունենալով նաև Գյումրի օդանավակայանի հետ միասին, նա կարող է թելադրել իր գները։ Կան այդ հարցը լուծելու ինչ-որ տարբերակներ։ Զվարթնոցը միակն է, որը միջազգային օդանավներ, հատուկ հատկապես մեծ օդանավների մասին է խոսքը կարող է ընդունել, և այնտեղ պրոբլեմը միայն չէ, որ ինքը միակն է, պրոբլեմը նա է, որ այնտեղ չկան այլ կազմակերպություններ, որոնք նավթ մատակարարելու մեջ կամ տարբեր ծառայությունների մեջ լինեն մի քանիսը։ Այս կոպիտ ասած, քանի որ ամեն մեկը անում է միայն մի տնտեսվարող սուբյեկտ, ինքը կարող է ձեզանից ուզել յուրաքանչյուր գին, և դուք չեք կարող հրաժարվել, որովհետև դուք չունեք այլ ընտրանք։
Եթե դուք օթանավի այդ տոմսերի դեպքում ունեք այլ ընտրանք, դուք կարող եք չգնել Արմավիայի տոմսերը, ընդհանրապես չթրջել Արմավիայով, գնել Aeroflot-ը, գնել ենթադրենք Սիբիրավիան, թեկուզ Air, Swiss Air, բոլոր այն ընկերությունները, որոնք թրջում են Հայաստան, օթանավերը, որոնք գալիս են Հայաստան եւ պետք է օգտվեն Զվարթնոց օթանավակայանի ծառայություններից, իրանք չեն կարող ընտրել այլ մատակարարող այդ ծառայությունների, նա միակն է։ Կարող ենք նշել, որ բազմաթիվ քաղաքներ, այդ թվում այդպիսի մեծ խոշոր քաղաքներ, ոնց որ Մոսկվան է, ոնց որ ենթադրենք Բերլինն է, ոնց որ Միլանն է, ոնց որ այլ քաղաքներն են, այնտեղի սակագները ավելի ցածր են, քան թե Զվարթնոց օթանավակայանի սակագները։ Ապա կենտրոնացնել ծառայությունները հնարավոր է, թե չէ, որովհետև ես ենթադրում եմ, չգիտեմ, ինֆորմացիա չունեմ, որ առնելով Զվարթնոց օթանավակայանը, սեփականատերը առել է նաև էքսկլյուզիվ իրավունքը օգտագործելու այդ ծառայությունները։ Գիտեք, այդ ծառայությունները հնարավոր է, ես ինքս այդ պայմանագիրը այս պահին չեմ կարող այդ մասով ձեզ ցիտեմ, բայց ես հիշում եմ, որ այդպիսի ալտերնատիվ կար, ինչ որ մի քանի տարի առաջ եղել է եւս այլ ինչ որ տնտեսվարող սուբյեկտ, որը գոնե մի մասը այդ ծառայությունների մատուցել է, դա մի կողմից, երկրորդը անցել է 10 տարի եւ մենք ձեզ հետ ունենք լրիվ այլ իրողություն, վաղը կարող է նույնիսկ բարիզբուն իմաստով վաղը փակվել Իրանի ճանապարհը, եւ ես այսօր հարց կուզենայի բարձացնել բոլորիս անունից մեր պաշտոնյաների արչև, իսկ ինչ գին ենք այդ ժամանակ մենք վճարելու։ Շնորհակալություն իմ զրուցակիցներ հանրային խորհրդի ավիացիայի ընդհանձնաժողովի փոխնախագահ Իզաբելա Մուրադյանը։ Շիրակ կենտրոնի ղեկավար Վահան Թումասյանը արձագանքել է նվազագույն աշխատավարձը 2.5000 դրամով բարձրացնելու մասին կառավարության որոշմանը։ Նա հիշեցրել է, որ Գյումրիի կեսից ավելին 20000 մարդ գործազուրկ է, նպաստների եւ հաշմանդամության թոշակի հույսին։ Նա նաեւ նշել է, որ եթե նույնիսկ նվազագույն աշխատավարձը բարձրացնեն 25000 դրամով, միևնույնն է, այս մարդիկ այդ նորությունից խաբար չեն լինի։ Մեր մարզային լուրերը։ Ալավերդու այսպես կոչված Լաչինի Միջանցքի գնացքը փակելու աշխատանքները շարունակվում են։ Դա դժգոհություն է առաջացնում տարածքում առևտուր իրականացնող մարդկանց շրջանում, որոնց առևտուրը կանգնել է գնացքի փակման պատճառով։ Երկու առևտրական կանայքի նշան բողոքի նստել են երկաթգծի ռելսերի վրա։ Միջանցից հեռացնում են մեր քաղաքապետն ու մարզպետը, ասում են ռուսնարը, դե ռուսին ենք պահանջում, թող նորից գա, մենք չենք հանգստանալու այնքան ժամանակ, մինչև ռեբեցին առերեսում չտեսնենք, որտեվ ռեբեց ռուսը չգիտի մեր Ալավերդու աշխարհագրական դիրքը չգիտի։ Ուղիղ միամիս ամենք անգոր նստած ենք ու մտքով անցկենում, դրա համար եկել եմ նստել ռեյսերին, որ այո, ճանապարհտան նորից մեր աշխատանքը շարունակենք, որ մենք գոյատև ենք։ Կապանի տարածաշրջանի գլխավոր անասնաբուժ Անդրուշ Գրիգորյանը անդրադառնում է այսօր ամենահրատապ խնդիրներից մեկին՝ Սիբիրյան խոցին եւ թվարկում դրա ախտանիշները։ Արյունահոսություն, հետանցքից, քթանցքերից, ջերմաշկանի կտրուկ բարձրացում, մաշկային ձևի ժամանակ մաշկային խոցեր, ընդհանին սուր ձևի ժամանակ շատ արագ ձով անկում է կատարում, մաշկային ձևի ժամանակ խոցերն առաջանում, ինչպես մարդկանց մոտ, եւ ոչ թե մենակ մաշկի վրա են խոցերը, այլ ներքին շնչառական օրգանների կերակրափողի։ Անասնաբուժը նաեւ խորհուրդ է տալիս. Զգուշացեք փողոցային առևտուրներից, փողոցում կատարված մորթերից, սննդից, այդ գնումներից խուսափեք, քանի որ դա մեր ստուգումներից դուրս են։ Հարավկովկասյան երկաթուղի փակ բաժնետիրական ընկերության Գյումրու մասնաճյուղում իրականացվում է գծային վերանորոգում եւ սլաքային փոխադրիչների հեռացում։ Երկաթգծի աշխատակիցների մի խումբը սլաքային փոխադրիչների հեռացումը համարում են ոչ ճիշտ եւ ոչ նպատակային գործողություն։ Հարավկովկասյան երկաթուղի ընկերության Գյումրու մասնաճյուղի ղեկավարությունը սակայն պնդում է իր կարծիքը։ Հիմա մենք ունենք այնտեղ մի հատ ավելնոր սլաքային փոխադրիչ, որը ոնց որ տրած լինի այս մասում։ Որպեսզի եթե հանեցին մի դիպլոմատային ներկևում Գարլավինում, մենք ոչ կարող ենք էլեկտրավոս դուրս բերել, ոչ վաստանավորների պոես, եւ այդ բոլորը շատ տարը հետևանքներ կունենա։
Ռազդան քաղաքում խոլիգանության նոր ձև էի հայտ եկել, կոտրում են քաղաքի փողոցային երթևեկությունը կանոնավորող լուսացույցերը։ Ռազդանից Երևան տանող Շահումյան փողոցի լուսացույցը մեկ շաբաթվա ընթացքում կոտրել են 4 անգամ, իսկ մինչ այդ շարքից հանել են Անդրանիկի պողոտայում տեղակայված լուսացույցերից մի քանիսը, ինչպես նաև միկրոշրջան թաղամասի բանուկ հատվածներում տեղակայված բոլոր լուսացույցերը։ Արդյոք դա քաղաքապետի դանդաղված դիտումնավոր քայլ է։ Չէ, ասի։ Չէ, ուղղակի ցերունն է հիմա տենց։ Դե հիմա ժողովուրդը ազատ են, պարաբեր մի բանով պետք է զբաղվեն, էլի։ Զբաղմունքի միջոց է իրանց համար երևի։ Ելույթ ունեցողներից մեկը կառավարությանը ասեց տեսություն։ Սա արդեն մեծ հույս է տալիս, որովհետև տեսություն բառը նշանակում է միջև տեսություն, այսինքն կարոտ, սեր արտնացնող բառ է։ Բառը տուրիստ։ Կհանդիպենք վաղը։